Thank you.
կնա ատելի է մեր յուրաքանչյուր ձեռքորի կյանքը։ Բարոնայ, պատերազմի պարագայում մենք շատ լավ գիտենք մեր անելիքը, բայց հետո չխոսեք հաշտեցումից, եթե Ադրբեջանը սկսի բողոքել հերթական ազատագրված տարածքները։ Սոցիալ-դեմոկրատ Խնչակյան կուսակցության Սարգիս Տիկնոնի ուսանողական երիտասարդական միությունը ցանկանում է ձեր ասուլիսների կողքին տեսնել նաև համապատասխան հստակ գործողությունը։ Ճնշում գործադրելու Ադրբեջանի վրա դատարացնելու ռազմական հանցագործությունը։ Եթե ոչ, հետևանքների համար այս ժողովուրդը պատասխան